Այսպես ասեմ, այսօրվա մեր ակցիան այնպեսին էր, որ քանի որ ծնողները, հա, արդեն 100 օր ավել է։ Որ 100 օր ավել է, արդեն պահանջում են, հա, իրանց զավակներին, ոչ մի ձև պետությունը աջակից չի լինում։ Այսինքն ծնողի համար չեն, հա, միջնորդում, որ ինչ որ մի ձև իրանց երեխեքին ստանան։ Իսկ այսօրվա մեր ակցիան, մեր պահանջը, մեր բողոքը, մեր խնդրանքը, որ երեխեքն են եկել ուզում իրանց ծնողին։ Հետա, տեսակ, պուճուր բալիկները պաստառներով եկել են, որ պատկան մարմիններից անգամ ամբողջ աշխարհին պահանջում են, որ վերադարձնեն իրանց պապաներին։ Մեր Եվրոդատանի կոմից հաստատված ցուցակները շուտ հաստատ են։ Շուտ հաստատ են ցուցակները, մենք իմանանք ովքեր են գերեվարված, հա, ոչ թե ուղակի ֆիքսված թիվ ասեն այդքան մի բան, չէ։ Ասեն այնքան, ինչքան որ կան ու ովքեր որ կան։ Եթե մենք էլ գիտենք, հա, ընդեղ չեն մեր երեխեքը, այսինքն մարմինները դեռ դուրս չի բերվե, որոնողական աշխատանքները շարունակենք, ոչ թե առնենք, այսպես հուսալքված սպասենք։ Ինչքան sense սպասենք։ Նիկոլ Փաշինյանը պնդում է, որ իրենց առաջնահերթ խնդիրն է այդ հարցը լուծելը։ Դուք տեսնում եք, որ իրենք ամեն ինչ անում են, թե ոչ, կամ ինչ պետք է անեն ըստ ձեզ, որ հապաղում են։ Իսկ դուք տեսնում եք, որ վարչապետը անում է ամեն ինչ։ Հա՞։ Երկու անգամ ինքը հանդիպում է ունեցել, ինչ որ հարցի լուծում ստացել ենք, չէ, չենք ստացել։ Անգամ այն 8 կետերից, հա, բաղկացած ստորագրությունն էլ հայտը կար կետ, որ պիտի անդրադառնան անպայման երիների հարցով, անհետ կորածների։ Եղավ այդ հարցը, չեղավ։ Այսօր մենք մեր ճշնամուն էլ պիտի գնանք ծնկաչող խնդրենք, որ մեր երեխեքին տան, ուղակի տան։ Մենք չունենք ղեկավարություն, մենք չունենք պատկան մարմին։ Ես արդեն 107 օրը իլուր աշխարհին հայտնում եմ, որ չունենք։ Ունենք, դե թող հարցի լուծում ստանան։ Թող այդան իրանք ընկնեն Թուրքի ձեռը։ Այդան Թուրքին խնդրեմ, որ մեր երեխեքին տան։ Մեզ հարցրեցին, որ մեր երեխեքին տարան տվեցին Թուրքին։ Այսօր բադրությամբ կա ինչ որ մի հատ ղեկավար մարմնի երեխա, լավ, ցեք կանգնեմ։ Մի հատ ինչ որ ղեկավար մարմնի երեխա, որ անհետ կորած է։ Դուք ունեք այդպես տեղեկություն։ Չկա։ Դուք այդքան էլ չէ։ Ունեք տեղեկություն, որ մի հատ ղեկավար մարմնի պետական չինովնիկի երեխա անհետ կորած է։ Միջև այդ են անհետ արել։ Անգամ, այսինքն, իսկ մենք ունենք տվյալ, կարող է դա տարբեր ասեկոսներ լինի, ես չեմ կարա դրա հավաստությունը 100% անեմ, որ պարոն վարչապետը մարդկանց ուղարկելա դաժ իմանալով, որ կարող է այդ մարդիկ հետ չգան ու շատ-շատերը հետ չեն եկել, որ իր Աշոտիկին բերի։ Ինչի Աշոտիկի տարունը մեր երեխու արունից կարմիր, հա։ Ինչի, եթե տենց ուղարկող էին, գործողություններ կատարող էին, ես էլ եմ պահանջում, թոյթային այդ մարդիկ էթային բերեին, բայց ոչ թե գնային զովեին 1000-1200 հոգի մի մարդու համար։ Չէ, ցավը տանեմ։ Ես ասում եմ, մի հոգի լավ խելացի ռազմեջիկ մտնի անտար, այդ 30 երեխուն կհաներ։ Մի հատ խելացի պրոֆի ռազմեջիկ մտներ անտար, 30 երեխուն է կհաներ։ Ռազմեջիկին էլ տվել ենք։ Էդել ենք արել։ Որովհետև իրանց երևի պետք չի։ Հա, որովհետև իրանց պետք չի։ Չեմ իմանում, ցավը տանեմ, ինչ իմանամ, գնացել ենք ռազմեջիկին գտել ենք, ասել ենք հեսա այս մարդը պատրաստա իր ամեն ինչով մտնի անտար, շապատով ապրի անտարում, այդ մարդը տեյա մեծացեն, տա մի հատ տարզանա, հա, այդ մարդը կարար աներ, չեն թողել, ինչ որ ասել են, սենց են ասել են, ոնց որ մեր պատասխանատվության տակ, ասեն, ոնց որ իր հետ ինչ լինի դուք պատասխան եք տալու, ոնց կարամ ես այդ մարդու համար պատասխան տամ։ Ասում իրանք վերանները, ասենց դրած, ասենց մի խոս, մենք անում ենք, չեմ տենում։ Ոչ մի բան է չեն անում, ոչ մի բան։ Վիդեո զապ, վիդեոն հերախոսա զանգը, որ իմ հերախոսի մեջ էր, լսել եք մի քանի անգամ ՀԼՊ-ն-ի, որ երեխեն զանգում ասում է, հոպար, ակրուժենի մեջ ենք, տեղանքը տեղը տալիս են, ինչի չեն արել, 3 րոպե հետո եմ ասել։ Ինչի չեն արել, բայց հարցը իրանց չեք տալի, բայց հենց դրա համար են մի քանիսը ծեծ են ուտում։ Բան է իրար, երեխեն ընդ է օգնություն է խնդրում, խումբա է, միկը չի, երկուսը չի, 30 քանի հոգի են եղել այդ պահին իրանք, 30 քանի հոգի երեխա են էլ այդ պահին, զանգելու պահին։
Բա ինչի ես 3 րոպե հետո էլ արդեն ասել եմ, տվյալը տվել եմ, որ կվադրատով չոտքի տեղը նշել եմ, ախպեր որդեն, չեն կարում, ասեին ախպեր, չեմ կարում, գնա բեր, ես կեթայի կբերեմ։ Մենք ես ծնողներով ծամում ենք, դնում ենք պատկան մարմինների բերանը, անգամ իրանք կուլ էլ չեն տալի, որովհետև կուլ տալուց մտածում են, որ այդ փուշը կարող է կանգնի բկներին, դրա համար չեն կուլ տալի։ Ունենք այստեղ սատանի գլուխ թաղված, որ իրանք միևնույնն է չեն էլ բացահայտելու։ Չէ, անգամ ես ինքս գեներալ լեյտենանտ Անդրանիկ Մակարյանին հարցրեցի, երբ այս հարցի լուծում ստանալու, ինքը ուղղակի լռեց, ասես դե Տիկի Նանահիտ վրիպում ա եղել։ Այսինքն վրիպումով մեր երեխեքին տարել են ժերթվա են տվել։ Տեսնենք։ Եթե այսօր ակցիայից ակնկալիք չունենանք, ինչ որ արդյունքներ չունենանք, ես հետո կասեմ մեր հետագա քայլերը ու համոզված եմ այնպես կանենք, որ արդյունքներ կստանանք։ Մենք այսօր չենք պահանջում, թող իրենք իջնեն։ Բացարձակ, հիմա որ գան ասեմ վարչապետն ուզում ա ձեր հետ հանդիպի, ես չեմ էլ պատրաստում ես 4 արգելն եմ, որ իր հետ հանդիպի։ Որտեւ էլի նույն բանն ասել, ինչ որ այսքան վաղ ասում եմ։ Իմաստը ո՞րն ա, ցավը տանեմ, ամեն անգամ մտնես նույն բանը լսես, ամեն անգամ մտնես նույն բանը։ Իմաստ կա, ինչքան։ Ախպեր արեք գործ, բերեք երեխեքին, չէ՞ կանեմ։ Ջաններդ սաղլնի, մենք կանենք։ Մենք կանենք։ Սյո, տենց ա, եթե դու չես անում, ես պետք է անեմ։